Tsarukyan-ի մասնակցության հարցով որևէ խնդիր մենք չունենք, դուք տեսնում եք, որ ուրեմն հանրահավաքներից 5 րոպե առաջ, կես ժամ առաջ, 2 ժամ առաջ մարդկանց հրավիրում են ԱԱՑ, հատուկ քնչական ծառայություն, այսինքն ֆիզիկապես մարդը ներկա առնելու հնարավորություն պետք է ունենա, այնպես որ ստեղ խնդիր չկա, հենց որ այդ հնարավորությունը ունի, անպայման ինքը ներկա առնելու